شب برف میامی پاری قامت سوخت خیر Ոչմեկին երբեք չէր նեղացնի, եթե միտ դու ոսկել կասեր կփորձեր ամեն ձև շտկեր իր սխալը։ Եվ նույնպես իրեն դրսևորեց մարտի դաշտում, չտրտանջալով, չբողոքելով, մի քանի օրից կլեղանա Վարդանի բարելիցը, որ նա ֆիզիկապես մեր հետ չէ, բայց հոգեպես նա միշտ մեր հետ է։ Մենք ամեն ձև փորձում ենք իրեն ապրեցնենք, իր անունը միշտ վառ պահենք, իր կատարած սխրանքները միշտ հասանելի դարձնենք բոլորին, որովհետև ինքը հերոս է, մեզ համար հերոս է։ Վարդանը արժանացել է Արցախի նախագահի կողմից 2 մեդալի արժանացել, առաջինը արիության մեդալի, երկրորդը մարտական խաչի երկրորդ աստիճանի մեդալը, որը վերջերս է ստացել։ Ինքը շատ էր երազում, որ մեդալներ ստանա, ամենից միշտ ասում էր մեդալներով կգա։ Ամեն մեդալ ստանալուց մենք տանում ենք իր մոտ Պանթեոն, Սովը մի քս գումա այդ ամեն ինչը, որ ինքը չեկավ, բայց մետալները հերթով քալիս են իր։ Եվ իր տարելիցին ընդառաջ իր մասին ինքնակենսագրական փոքրիկ գիրք է գրվել, որի հեղինակը ես եմ, եւ փորձել եմ ամեն ձև ներկայացնել իմ եղբորը, որ ազգը ճանաչի իր հերոսին ապագա, քանի որ չեն իմացել, ճանաչի թե ինչպիսի երեխա է եղել, ինչ սխրանքներ է կատարել, ինչպիսի մանկություն ունեցել։ Գիրքը շուտով հասանելի կլինի բոլորին։ Գիրքը մեր խորագրով է, ես անմահ եմ մկամ, քանի որ Վարդանը միշտ մեր հետ է, ապրում է մեր հետ, մենք ամեն ձև փորձում ենք ապրեցնել իր եղբորը։ Սեպտեմբերի 27-ին, երբ պատերազմը սկսվեց, առավոտյան արթնացանք, իմացանք, որ պատերազմը ինքը չլանգեց սկզբի 2 օրը։ Մենք արդեն հուսահատված, չգիտեմ ինչ որտեղ հուսալքված, Վարդանը 3-րդ օրը զանգեց, հույս տվեց, ուրախ, որ ամեն ինչ լավ է, ընթացքում էր, որ զանգում էր, ասում էր մի քիչ պարզապես կրակում են։ Վարդանը սկզբի օրերին տանկով է փորձել կռիվ տալ, սակայն առաջի 2-րդ օրերին իր տանկը դրակացրել են և ինքը հրաշքով փրկվել է։ Փրկվելուց հետո ինքը ինչ-ինչ պայմաններով հայտնվել է կամավորների ջոկատուն և նրանց հետ է սկսել պայքար մղել։ Եվ կամավորները տարիքով մարդիկ էին և այդ ընդամենը 10 օրվա ընթացքում հասցրել էին Վարդանին ճանաչել և մեզ ասել էին, որ դուխով և ճիգյարով Վարդանը ցավում էին, նույնիսկ այդ մարդիկ ցավում էին իմանալով, որ Վարդանը սովորել է, որովհետև պարզ մարդկանց տեսակը քիչ է այս կյանքում, իսկ նրանցից շատերը երբ այս պատերազմի ընթացքում կորցրեցին, նրանցից մեկն էր հենց իմ եղբայրներ։ Նանց 12-ին զանգել էր, դուն խոսաց է, ասել է, որ տեղափոխում են մեզ ավելի ապահով տեղ։ Մի մտածելով ինք հետ բարն օգտագործել ավելի ապահով, որ մենք հանգիստ լինենք։ Նոմսի 12-ին զանգ չկար, 14-ին զանգ չկար, արդեն անհանգ ստացած էի, ու դիմել ինգերներից, որ ինչ-որ մի տեղից, ինչ-որ մի լոր իմանան ինձ ասեն, և այն կոմատիս կլներ, թե մի խոսքով ինչ ամս 15-ն էր արդեն, որ ընկերներից հետ ուզում եք ապնում, ոչ մի քիչ չէ պատասխան։ Չէր պատասխանում, ասեն, որ իրանք արդեն ինչ-որ մի բանից կուրս էին, չեն կարող ինձ փոխանցեն։ 64 օր հետո ինձ փոխգնդող պետ նորի կանոր մեկ էլ կապնվեցի, խնդրեցի, որ եթե հնարավոր է մտնի տարածք, եթե ինչ-որ հնարավորություն ունի օգտագործի, չմերժեց, փորձեց, ու կարացավ այդ օրը երեխեքին, բոլորին դուրս բերել է դերից։ Ես մտածում եմ, որ եթե նորակոչիկին օգտադիր ռազմական բոլոր ինչ-որ վերաբերում զինվորին, դուլ անցած լինեին, սովորած լինեին, իսկ եթե սովորած չլինեին, դրանք մարտի դաշտում աշխատ չէին կարող անել։ Զուտ դրա համար ես համաձայն չէին, իսկ եթե սովորեն են անցնեին ուսումնական շրջանը, խնդիր չկա, բոլորն են մեր հայրենիքի համար, ես չէի ասել, որ չգնան, ուղղակի կամ մի ամսաց առայողներ են եղել, իրանք չեն հասել, շոֆեր զենքի է, ճանաչել զենքի, պատերազմի դաշտում, իրանք աշխատ չէին կարող անել, ուղղակի միան պրոստո ներկայինի։